Տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանն այսօր կառավարությանը ներկայացրեց նորանշանակ 8 մարզպետներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարզպետներին առաջարկեց անունները լսելուց հետո ոտքի կանգնել, որպեսզի նրանց ճանաչեն։ Հայաստանի Հանրապետության կառավարությանն առաջարկում է Աշոտ Սիմոնյանին նշանակել Արագածոտնի մարզպետ, Գարիկ Սարգսյան Արատի մարզ, Ռոմանոս Պետրոսյան Կոտայքի մարզ։ Նիստից հետո նորանշանակ մարզպետները վարչապետի աշխատակազմում քննարկումներ ունեցան առաջիկա անելիքների վերաբերյալ։ Քննարկում ենք կարևորագույն առաջնահերթ անհրաժեշտ քայլերը ու քաղաքական մշակութային կառավարման հիմնական նորմերը, որոնք մենք հրճակել ենք այս փուլում և իրագործելու ենք առաջնահերթության տեսանելի ապագայում։ Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը հայտարարել էր, որ իր առաջին քայլերից է լինելու ազատվել վատ աշխատող համայնքապետերից, ինչպես կկարողանա իրագործել դա, եթե տեղական ինքնակառավարման մարմինների անդամները ընտրովի են։ Եթե ժողովրդը ինքը որոշում է, որ որևէ ընտրովի համայնքապետ չպետք է այլևս տնօրինի համայնքային ռեսուրսներին և ներկայացնի իր շահերը համայնքապետի դերում, ապա մենք այդ պարագայում անզոր ենք։ Կոտայքի մարզպետին չի անհանգստացնում մարզում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի ազդեցությունը։ Տարբեր մասշտաբի գործարանների քաղաքական գործիչների հարաբերությունները կարգավորվել են բացառապես օրենքով և սահմանությամբ։ Բոլոր մարզերում էլ խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն, սակայն Շիրակի մարզն առանձնանում է մյուսներից։ Նորանշանակ մարզպետ Կարեն Սարուխանյանն աշխատակազմի հետ հանդիպելուց հետո կլծվի նոր աշխատատեղեր ստեղծելուն։ Ամենաաղքատ մարզն է, գործազերծությամբ ամենաբարձր ցուցանիշներով է Շիրակի մարզը։ Զարգացման առումով մենք համագործակցել ենք բոլոր այն մարդկանց հետ, ովքեր Շիրակի մարզում ուզում են որոշակի ներդրումներ կատարել։ Արարատի մարզում հանրապետական կուսակցության ազդեցությունն այսօր մեծ չէ, ինչպես նախկինում, վստահեցնում է նորանշանակ մարզպետ Գարիկ Սարգսյանը։ Այսօր արդեն մաս-մաս հետ է քաշվում այդ ազդեցությունը։ Ըստ նրա, մարզի 2-3 հանրապետական համայնքապետեր հրաժարվել են կուսակցությունից։ Մեկը կարող եմ հստակ ասել, Գոռավան համայնքն է։ Նորանշանակ մարզպետները վստահեցնում են աշխատելու են բոլոր ուղություններով, առաջնորդվելու են սահմանադրությամբ և օրենքներով և ճշտությամբ իրագործելու են կառավարության ծրագիրը։